Հոկտեմբերյանում ընկերական քաշքշուկից հետո սկսվեց խինդ ու ծիծաղը։ Սմա ծիծաղում է նա, ով Հոկտեմբերյանում լավ աղբերներ ունի։ Սմա ծիծաղում է նա, ով ժամանակին է ծիծաղում, թե չէ վերջում ծիծաղողը տես մի տեսակ դեբիլի տպավորություն է թողում ապրում։ Զմետ ոնց ալում, որ իմ ողամասում նավթ հայտնաբերեն, էտի պետությանն է, բայց որ կանեպու զենք են հայտնաբերում, էտի իմնա։ Հոկտեմբերյանցի գյուլնար տատին ասում է, էս ինչ լավն են էս ինիկվա ջայլները ասում ավիս, նինք հոքով միած սիգարետ են ծխում, բայց ինչ ուրախ ու երջանիք են։ Ասում է, խաբար խերգին խոպան խաչիկի խոր է, խեղջ խաչիկի խոր սնիքին խորի խատ խավա խատել։ Սարտաշացի մրդոյին ասում են, էտ ճիշտ ա, որ շամպես հաչում ես, ասում է, բավասիլի, բավասիլի։ Սարտաշացին խոպանտեղ մտնում է ռուսական ռեստորան ես մատուցողում կանչում, ասում է, պրինիսիցեն մնե պաժալուստա, սպիսոկ բլուձեի։ Մատուցողին ասում է, վի մեյցի վիդու մենյու, ասում է, տիբե տոժե, նո պոպոյ ժե։ Զվարաբախցուն ասում են, արա դուք ինչ ունեք արած վապշը հայաստանյան մար, ասում է, է, արմյանսկի յազիկը մունք ենք սխրանի տարալ ինտերնետում։ Երկու Ղարաբաղցի մարշուտնու մեջ խոսում են, այդ ակոշկան կապեց Հորտակյան, դու էլ թևատակդ կապե Ֆտտակյան։ Զյեզդի մզոն գիշերվա կեսին լիֆտով պտի բարձրանա վերևի հարկ, մտնում է լիֆտ տենում է գրած կպցրածը, թույլատրվում է 4 հոգի, հետես ասում, ավալա գիժ են արա, ես գիշերվա 1000-ին ես 3 հոգի որ դիշճարեմ։ Ասում այս աբարանցի նորոյի տղեն մեղրեցի Մամիկոնի աղջկա հետ ամուսնանում, 9 ամիս հետո իշամեղու են ունենում։ Ես աղթեցին էթում է եզդի մզոյից ոչխար արմի, էթում այս եզդի մզոն սուրուն հետևը կծած ոպշում, էթալուց ալլա։ Ասում աղթեր ես, թողը տամ կեշ, միատ ոչխար վեկալ է մեթը, հարասում եմ, որը ուզում ես վեկալ կնա։ Թողը տալիսը ոչխարը վեկալ մա, որ պտի եթե եզդի մզոն շմպստում, ասում է, այդ չլնի դու աղթեցի ես, ասում է, հա, ինչից իմացած, ասում արը բա եկ կսուրույով ոչխարը ստեց շանն ես գրկետանում։ Սաբարանցի նորոն, քյավարցի Վալոդը ու լեննականցի Օնիկը որոշում են այդան բանկ թալնեն, մտնում են ներսս լեննականցի Օնիկը մի անգամից ասում է, ծուաբ ջան, իշկան ոսկեղ են կա, ադիկ վերցում է մնձիկ, ասի վերցում ոսկիները հլումը, քյավարցի Վալոդը ֆրում ասում է, է, ումուդ, էդմալա, էդա համնե պողերն է, ես եմ ժողվում էդան, վերցում էդ հումա, նորոն մնում է նայում ասենց, տենց ապեր, տարասնել ես եմ վերցում մնձիկ։ Մի խոսքով էսքանը չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք։ Հաջողություն, միշտ նոր հանդիպում։